մասնակիցացված մանկատներում հայտնվում են այն երեխաները, որոնք ընտանիքներում մերժվել են, և ծնողները տվել են իրենց համաձայնությունը և հրաժարականը երեխայի իրավունքներից, ու երեխաները ծմահ գտնում են պետության հովանավորության խնամքի ներքո։ Այս երեխաները, որոնց 18 տարին լրանում են և դառնում են չափահաս անձիկ, տեղափոխվում են արդեն չափահասների համար նախատեսված հաստատություններ։ Առաջ 9 ամսեկան էր, 1 տարեկան երեխան հայտնվել է մանկատուն, սկզբում հրաժարված չէին, չէ, մայրը չուներ աշխատանք և երեխայի մոտ ախտորոշվել էր մանկական ուղեղային կաթված, այդ իրավիճակից ելնելով, չունենալով աշխատանք և իր խնամքի տակ ունենալով ևս մի երեխա, որոշում էր կայացրել ժամանակավոր հանձնել հաստատություն, բայց բոլորովին վերջերս եկավ, մենք բացատրեցինք, զրույցներ տարանք այդ ուղղությամբ, իհարկե չենք արգելում, որ գա տեսնի, բայց ասցինք, եթե երեխան ունի անգամ 1% շանս որթե գրվելու, հաստատությունից դուրս ընտանիքում ապրելու, ճիշտ կլինի օգտագործել այդ հնարավորությունը, մայրը չարարկեց։ Հիմա դեռ աշխատանքները շարունակվում են, պիտի հոր հետ էլ զրուցենք, դեռ վերջնական կարգավիճակը հստակեցված չի։ Իսկ երեխաներին քանիսին է էլի այցելու կեսաբանական ծնողները։ Քչերին, մեծ մասը հրաժարված են։ Քիչ են լինում, որ հատուկ կարիքներով երեխաներ են որդեգրում, բայց կոնկրետ մեր հաստատությունից երկու երեխա որդեգրվել են նույն ընտանիք, մեկը տեսողության խնդիրներով բալիկա եղել, մյուսը հենաշարժական համակարգի խանգարումով, տղա երեխաներ այս պահին նույն ընտանիքում են բնակվում, յուրաքանչյուր պատմություն, յուրաքանչյուր դեպք շատ անհատական է, և երբ որ լսում ենք ծնողին, չեն կարող նաև իրենց մեղադրել, որովհետև ունենալով ընտանիքում էլի բալիկներ, արդյունքում ամբողջ ուշադրությունը սևեռվում է հիվանդ երեխաների վրա, և առողջները այս պարագայում տուժում են, լինում են նաև անախորժ իրավիճակներ ամուսինների միջև, հա, մեղադրական խոսքեր, քո մեղավորությամբ երեխան հիվանդ ծնվել, մյուսը, ասենք, մյուս ծնողին ա մեղադրում, այնպես որ պատմությունները շատ անհատական են, հիմա ասենց անհատապես չներկայացնենք, բայց զրույցի արդյունքում մենք իհարկե հասկանում ենք այդ ծնողներին, չենք ոգևորում, չենք խրախուսում, ինչ պարագայում էլ լինի, ծնողը պարտավոր է հոգտանել երեխայի մասին, և երեխայի լավագույն շահն ընտանիքում ապրելն է։ Տարվել են համապատասխան աշխատանքներ, ծնողները կոնֆլիկտը հաղթահարել են և եկել են ընդհանուր հայտարարին ու վերցրել են երեխային հաստատությունից։ Մեծ շուկով շատ ամանորը նշում ենք ոչ միայն մենք իրանց հետ, այլ բոլոր մեր ընկերները, ովքեր որ միշտ հաճախում են, բարերարներ, բարեկամներ… Բայց իրավիճակները շատ տարբեր են, կոնկրետ մեր պարագայում ինչ-որ տեղ բացատրություն ունեն հիվանդ երեխաների հաստատություններում հայտնվելը։ Որպեսզի երեխան ստանա վերականգնողական ծառայություն, ստիպված է բավականին մեծ հեռավորություն անցնել, և ինքներդ գիտեք, շատ հաճախ այդ ծառայությունները այնքան շատ են հերթերը, որ երեխաները չեն կարողանում պարբերաբար դրանք ստանալ։ Իսկ այստեղ գտնվելով տեղում ունենք վերականգնողական կենտրոն, նեղ մասնագետներ, որոնք բոլորն աշխատում են, և այո, ունեցել ենք դեպքեր, որ երեխայի մոտ նկատվել առաջընթաց և դա էլ նպաստել է ընտանիք վերադառնալուն։ Այդ երեխաների ծնողներ անհամբեր սպասում են, եթե մի փոքր երեխայի վիճակը բարելավի, անպայման իրենք կվերցնեն ընտանիք։ Այստեղ հեռուստացույց կա, տեսեք, միացնում են երաժշտություն կամ ինչ-որ հետաքրքիր սիմվոլներով պատկերներ, երեխաներն իջնում են, տեղավորվում այս բազմոցներին, բազկաթոռներին, հարմարավետ, ու աղ է շնչում, ինչը շատ նպաստում է շնչարական համակարգի բարելավմանը։ Բազմաչարչար ջանքերի շնորհիվ այդ երեխան արդեն քայլում է, ինքը ընդհանրապես չէր քայլում, իհարկե պոտենցիալ ուներ, բայց բարձի թողի վիճակում էր գտնվում, հիմա քայլում է արդեն, դպրոց է հաճախում, որդեգրելու ցանկություն կա այդ երեխային արդեն, ինքը 9 տարեկան։